Երևանի Պորոշյան փողոցը բոլորին հայտնի է որպես խորովածանոցների, ռեստորանների փողոց։ Բայց արվեստագետները գիտեն, որ այստեղ է ապրում և ստեղծագործում տիկնիկագործ Անահիտ Առաքելյանը։ Այսօր մենք նրա հյուրն ենք։ Էլի։ Դեպի ձախ։ Առաջացի։ Ողջույն։ Սա ինձ սենյակ է։ Սա այն սենյակն է, որտեղ ես հանգստանում եմ, քնում եմ, հեռուստացույց եմ նայում, այս մի փոքր սենյակ է այստեղ։ Եվ պատերին։ Եվ պատերին իմ աշխատանքներն են, դիմակները ցուցահանդեսի վաստակության համար է արված։ Մի խոսքով, բարձրանանք արվեստանոց, այնտեղ ավելի շատ կտեսնեք աշխատանքներ։ Հիմա բարձրանում ենք հեքիաթների աշխարհ, կանաչ ճանապարհով, իմ աստիճանները կանաչ եմ ներկել, այսպես։ Եկանք մենք տիկնիկների աշխարհ, այստեղ ես աշխատում եմ, սա իմ արվեստանոցն է, համեցեք։ Պորտրետները հայրիկինս են, նկարիչ Գևոր Կարաքելյան, որի ժառանգորդն եմ և որի մասնակիտությունը ինձ ժառանգություն է անցել ուղակի։ Հրաչյա Ներսեսյան, ինչքան որ ես հիշում եմ, վրաց դերասանուհի Մեդեա Չախովա, իրա կոլեգաներն են, ցավոք սրտի շուտ է մահացել, ես շատ փոքր եմ եղել, համարվում է առաջին պորտրետիստը Հայաստանի, տիկնիկային թատրոնի հիմնադիրներից մեկն է համարվում, և ոսկե ֆոնդի ֆիլմերի սկեսների նկարիչ եմ եւ նույն ժամանակ։ Ավարտել եմ միջնակարգ դպրոցը, թիվ 1 Ստեփան Շահումյանի անվան դպրոցը, սովորել եմ մանկավարժականի նկարչագծագրական ֆակուլտետում, մի խոսքով ավարտել եմ, ընդունվել եմ տիկնիկային թատրոն, այդտեղից էլ հենց սկսել եմ տիկնիկներ պատրաստելը, մինչև էդ ես նկարում էի, բոլորովին չէի մտածում, որ երբևիցե կարող եմ տիկնիկներով զբաղվել։ Տիկնիկային թատրոնում երկար եմ աշխատել, մոտ 20 տարի, դե տիկնիկներ եմ պատրաստել, տարբեր ներկայացման տիկնիկներ, նույնիսկ ներկայացումներ կան, որ նկարչական ձևավորումներ եմ կատարել ռեժիսոր Ռուբեն Մարուխյանի հետ, Երվանդ Մանարյանի հետ, այդպես եղել է, որ 3-4 ներկայացում վստահել են և ես նկարչական ձևավորումը կատարել եմ և հաջող է եղել։ Հետո տեղափոխվեցի մի կարճ ժամանակահատված հեռուստատեսություն կենտրոն ալիքով, այնտեղ վարում էի պատրաստիր ինքդ էջը։ Հիմա ես տեղափոխվել եմ պատանի հանդիսատեսի թատրոն, տարբեր ներկայացումների մեջ գլխարկներ, տարբեր ինչ-որ բաներ, էլեմենտներ, այդպես ես պատրաստում եմ։ Անահիտը ոչ մի տիկնիկ չի առանձնացնում, ասում է, որ բոլորն էլ հարազատ են իրեն, որ նրանց հետ խոսում է, նրանց հետ տխրում և ուրախանում։ Սկսում է էսքիզից, հետո կավից քանդակ, կաղապար, վերջում զգեստավորում է։ Ես ամեն ինչ անում եմ, ամեն ինչ, մեխում եմ, կտրում եմ, կոտրում եմ, ամեն ինչ, այն որ ասենք կարող է մարդը նետի, ես կարող է վերցնեմ ինչ-որ բան ստեղծեմ, այստեղ ոչ մի բան չենք թափում մենք, ամեն ինչ մենք բերում ենք, մեկ-մեկ հարևաններ ունեմ, որ ասում են, այս բանը պետք է, ասում եմ, եթե քեզ պետք չի, հաստատ ստեղ պետք է, բեր։ Տիկնիկներն անցյալ տարի 2014-ին նրան Արցախ տարան։ Ստեփանակերտի պատկերասրահում բացվեց Հայաստանի Նկարիչների Միության և Տիկնիկային Գործիչների Միջազգային Միության Հայկական Կենտրոնի անդամ Անահիտ Առաքելյանի անհատական ցուցահանդեսը։ Այս ձեռքի նապաստակը, ուրեմն, հիմա ինքը վարում է Ղարաբաղի հեռուստատեսության, լինում է, չի լինում է, հաղորդաշարը, մանկական հաղորդում կա։ Այս նապաստակը ես պատրաստել եմ իրենց հեռուստատեսության համար Ղարաբաղի երեխաներին նվեր։
հիմա հրավեր կունեմ Շուշիի թատրոնից, նկարչական ձևավորումը տիկնիկների իմնե լինելու, Վիլյամ Սարոյանի «Հայ մուկը» փոքրիկ պատմվածք է, հիմա պիտի աշխատեմ այդ պատմվածքի վրա։ Կարդացի, հետաքրքրվեցի, մի խոսքով մի 5 մկներ են, օծի հետ ընկերանում են, մի փոքր պատմվածք է, հիմա մենք փորձենք այդ մկներից մեկին քանդակել, կավով քանդակը անելու եմ, որից հետո իրեն կաղապար եմ հանելու, հետո ինքը գնալու է մեխանիզատորի մոտ, որովհետև բերանները պետք է աշխատի տիկնիկի, հա, այսպես երկար ու ձիգ էտապներ է անցնում, մինչև ինքը հագնվում է, ներկայացման կերպարին հարմար բան է ստանում, մի հատ պատասխանեմ, կներեք, ալո, հա, աննկարը հանում ա, գնում կզանգեմ, լավ, այսպես զանգում են, գալիս են, դե արդեն տեսակ, որ ես մենակ եմ ապրում, բայց թող բոլոր մենակները ինձ նման լինեն, որովհետև համարյա թե մենակ չեմ մնում։ Անահիտը սիրով պատմում է, թե ինչպես է նկարիչ Ալեքսանդր Գրիգորյանը նկարել իր դիմանկարը, ինչպես է սկսել դդումներով տիկնիկների նոր շարքը, ինչպես է մասնակցել կինոյի և թատրոնի նկարիչների ցուցահանդեսներին։ Սրանք ուրեմն ծրագրերն են, սա ուրեմն Գորան լիճ, Վանաձորի տիկնիկային թատրոն, այստեղ մի Վարդյան, տիկնիկները Անահիտ Առաքելյանի, այստեղ ուրեմն Նորք երիտասարդական թատրոն, էլի Աղվեսնու Աղասին, տիկնիկները էլի իմն են, այստեղ թատրոնի և կինոյի կախարդական աշխարհ, որով հանդես եմ եկել դիմակներով և տիկնիկներով։ Բեյրութից եկավ սա, դե իհարկե ես չգնացի, ներկայացումը գնաց, խոսքով, այսպես էլի գրված է իմ անուն ազգանունը, հուսանք, որ շարունակական կլինի։